շնորհակալություն։ Նախ ուզում եմ նշել, որ մեր որևէ ելույթ անձնավորված չէ, եւ այն ուղղված է ավելի շատ խնդրին, հարցին, որովհետեւ մենք գտնում ենք, որ այնպես ինչպես որ ցուցվում են հիմա հարցերը, դրանց սխալ մոտեցումներ, եւ մենք իրավունք ունենք եւ օրենսդրությունը եւ բոլոր կետերի իրավական նորմեր եւ ոչ իրավական նորմեր մեզ դա թույլ են տալիս անելու։ Հաջորդը, Հայաստանի Հանրապետության Հանրապետություն սոցիալի արտագաղթի պայմաններում դուք եք ինչ նոր հեծեր եք կառուցում, նոր էլեկտրոկայաններ եք կառուցում, այնպես չի, հասկանալի է, որ դուք դա կառուցում եք նորակառույց դղյակների համար, ես փորձում եք մեր հայկական գողատարածքները ձեռքից ձեռք տանել, դա մեր թույլ չեք տալու, և եթե այստեղ նստած 60-80 հոգին դրա համար ուրախ են, որովհետև ես չգիտեմ հետևում ինչ կա թաքնված, ապա դրա մենք դեմ ենք, որովհետև դա մեր հայրենի հողերն է։ Օրենքի 16-րդ հատվածի համար խնդրում եմ գրանցել։ Գրանցել, հա? Գրանցել, հա, 14-ը։ Օրենքի 16-րդ